Ձեզ ենք ներկայացնում Պապն ու Շաղկամա աուդիո հեքիաթը արթուտիկների մասնակցությամբ։ Դրան առաջ մի անգամ Պապը ցանեց մի շաղկամ։ Շաղկամաջեց, մեծացավ, Պապը տեսավ, զարմացավ։ Պապը քաշեց, քաշ քշեց, շաղկամը օղից չանեց։ Կանչեց տատիկին։ Տատը պապից, պապը շաղկամից հա քաշեցին, քաշ քշեցին, շաղկամը օղից չհանեցին։ Տատը կանչեց թոռնիկին։ Որը տատից, տատը պապից, պապը շաղկամից հա քաշեցին, քաշ քշեցին, շաղկամ դողի չանեցին։ Թոռը կանչեց ջնիկին։ Շունը թորից, թորը տատից, տատը պապից, պապը շաղկամից, հա քաշ քշեցին, շաղկամը հողի չանեցին։ Շունը կանչեց փիսոյին։ Շուն շնից, շունը թորից, թորը տատից, տատը պապից, շունը կանչեց փիսոյին։ Փիսոն շնից, շունը թորից, տատը թորը տատից, տատը պապից, պապը շաղկամից, հա քաշեցին, քաշ քշեցին, շաղկամը հողից չհանեցին։ Շունը թորից, թորը տատից, տոն կանչեց մկնիկին, մուկը փիսոից, փիսոն շնից, շունը թորից, թորը տատից, տատը պապից, պապը շաղկամից, որ քաշեցին, քաշ քշեցին, շաղկամը հողից հանեցին։ Արթուտիկներն արդեն կարողանում են լուծել պարզագույն խնդիրներ, ավելացնում են ու պակասեցնում։ Ձեզ ենք ներկայացնում տեսանյութերը։ Մարիա, ասում է այգում կա 10 դեղցենի, դեղցենին ինչի ծառն է։ Դեղցի ծառն է, կեցես։ Մեկ բառով ասում ենք դեղցենի։ Դեղցենի, կեցես։ Ասում է այգում կա 10 դեղցենի։ Դետիր, 10 դեղցենի։ 1 2 3 4 5 6 7 8 9 10։ Ջան, ասում է հավերը 3, 3 ձուածեցին։ Կեցես։ Ասում է այսօր էլ 2 ստացեցին։ 2 օրում հավերը միասին քանի ձուածեցին։ Կեցես։ Դանթե, ասում է Դավիթը նկարեց իր 3 ընկերներին, հաշվիր 3-ը դիրետը։ Նկարեց իր 3 ընկերներին եւ 2 ուսուցիչ։ Քանի մարդ նկարեց Դավիթը։ Կեցես։ Անգել, ասում է երբ մայր այծը խանութ գնաց, գայլը նրա տուն եկավ եւ նա սկզբում 4 այծիկի տարավ։ Հետո վերադարձավ, 6-ին էլ տարավ։ Ընդհանուր քանի այծիկ տարավ գայլը։ 10 Արտուտիկների խմբասենյակում ատամհատիկի ծեսներ նշվում։ Նրանք որոշեցին խմբասենյակ հրավիրել Սարայի կրտսեր եղբորը Դանիելին ու միասին նշել իր ատամհատիկի ծեսը։ Ավելին, արտուտիկներն իրենք են ընտրել մասնագիտությունները, մինչ այդ էլ միասին խոսել են իրենց ատամների, ատամհատիկների մասին։ Ապրես, հիմա կասես դերասանը որ տարով է սկսվում։ Դ։ Իսկ վանկատես դերասանը։ Դ։ Քանի վանկեր։ Երեք։ Կեցես, դե թուղթ պահիր, ես գրեմ, լավ։ Ապրես, իսկ դուք ուզեիք դերասան դառնալ, Վիկ։ Հա։ Վանկատիր Արամ ջան։ Ատամնաբույժ։ Քանի վանկեր։ 4 Հիմա կարող ես վանկատել, ես գրեմ։
թուղթը պահիր։ Ա, հետո տա, տամ, նա, ապրես, բուժ, կեցես, ատամնա բուժ։ Դանիելը, Դանիելն ով է։ Դուրս եկել են քո ատամնից։ Այո, ես եմ։ Հիշում ես քո առաջին ատամը որտեղ դուրս եկավ։ Այ այստեղ։ Դասարանում չէ՞ դուրս եկավ։ Հա։ Ինչ արեցին քո ատամը միասին, հիշում ես։ Փաթաթեցին կանձերոցիկը, ես տարա դրեցի պայուսակովս։ Ահա։ Եվ երեկոյան քեզ փերին ինչ բերեց։ Ռոշպի մենակ առաջի անգամը բերում։ Հա։ Հա։ Ասենք Լեո։ Դուրս չի եկել դե։ Երկու հատ ընկել դուրս ա եկել։ Արդեն նորն է աճել։ Կեցես։ Հա, Արթուր։ Դուրս եկել են քո ատամներից։ Ոչ։ Դիդեք, ես տեսել եմ մուրզիկի մեջ, որ ատամները պտի լվանան, որ կուլչը տան հորիկը կցավա։ Ինչը կուլչ տանք։ Պաստան։ Ատամի մածուկը, չէ՞, չի կարելի, չէ՞ կուլ տալ։ Ուհու։ Էլ ինչ չի կարելի ատամիկներին անել։ Վնասական մթերքներ, որոնք են վնասական մթերքները, որ չի կարելի օգտագործել։ Կոկակոլա, գազավոր բաներ։ Ահա, իսկ դու ցույց կտաս քո ատամիկներից ո՞րն է դուրս եկել։ Դա դուրս է եկել արդեն։ Իսկ ո՞րն է շարժվում։ Ապրես։